So, can you please tell me what you know about your family's genocide history? Գերնասեսել ինչ գիտես կոնդանիկիտ մասին ցեղասպանության ժամանակ։ Այդքան մասնավոր բանը չեմ գիտեր, բայց ինչպես միան գիտեմ ուտեղն են իրենք, այսինքն այդ մասնավոր պատմությունը հիմա մի քիչ չի գա, ավելի ճիշտ այդքան բան չի գար մեր մեջ է, բայց ուրեմն մամայիս կողմեն Փալույան են, ես բաբայիս կողմեն Մալաթիան են, բայց այդքեզ այդ մասնավոր բանը չեմ գիտեր։ And do you know how they were forced to leave those towns and cities? Գիտես ինչպես ցկեցին եւ ելան իրենց գյուղերը։ Մասնավոր պատմությունը չեմ գիտեր, դժբախտաբար։ And do you know what work they did in those areas? Չէ, չկարողար չունեմ։ Okay. And where did they first settle when they moved and got to Syria? Երբ որ Սուրիա հասան, առաջին անգամ ուր հաստատվեցան։ Հալեբ, մնալ ընդհանրապես ամենամեծ մասը Հալեբ էր եւ բաբային կողմը ավելի Թարտուսի կողմը։ And did your parents tell you a little bit about what the difficulties were like starting lives there, like from what they had heard from their grandparents? Ծնողդ գեզիսեր ինչ որ լսել իրենք իրենց ծնողներն ինչ դժվարություններ ունեցան երբ որ իրենք հոն հասան եւ հոն հաստատվեցան։ Չէ, այդքան մասնավոր պատմությունը մասնավոր բանը չեմ հիշեր հիմա, որ մասնավոր դժվարությունները, բայց անշուշտ դժվարություններ կային, քրիստոնյա ես, իսլամական երկիր եկած ես, ժողովուրդը դարբեր է, ամեն ինչ դարբեր է, մինչև իրենք, այսինքն երկրի մեջ հաստատվին վստահ բավական դժվարություններ կային, այսինքն լեզվին սկսյալ դարբեր գրոնքի դարբերությունը, նայած որ Սուրիայի մեջ քրիստոնյաներ կան, բայց ասենք, այսինքն մեծ մասը արդեն իսլամ են։ Ադի արդեն ամենամեծ դժվարություններ։ And did you ever hear about the differences between the two cities that they were from, Torres and the other one? Էջլիզեցի դարբերություններու մասին այդ երկու շրջանները որսն իրենք ապրեցան Հալեբ եւ Թարտուս։ Թարտուս ավելի, այսինքն ինչպես եմ այսինքն Հալեբ դարբեր է, Հալեբ ավելի մեծ քաղաք էր, որովհետեւ այնադեն Հալեբ անունը, այսինքն Հալեբ էր, Թարտուս դեր այնադեն բզդիկ քաղաք էր, մասնավոր բամուջի գար Թարտուսի մեջ։ Ինքն ադե դարբերությունը, ամենամեծ դարբերությունը ադեր այս նայած որ նույն բաներ, նույն լեզուն են, նույն գրոնքն են։ Բայց ինչպես որ գիտեմ Թարտուս ավելի թիրուն էր իջմը։ What's Tirun? Թիրուն։ Ավելի թույլ է, it was easy։ In what sense? Easier how? Ինչպես թույլ է ավելի։ Կնամ ասել, որտեվ ավելի բզդիկ քաղաք էր, այդքան ժողովուրդ չի գար մեջը, այսինքն այդքան բան չի գար եւ ավելի ասեմ ավելի քրիստոնյա գար այնտեղը, քան թե Հալեբ։ And do you know what work your family did in those cities? Գիտես ընտանիքդ ինչ գործով կսպաղեր աս երկու քաղաքներում մեջ։ Թարտուսի մեջ ինչպես որ կար ավելի Թարտուս Homes, որովհետև իրար մոտ են Homes մեկ հատ ֆրանսական թերի company մգար մեծ հայրս հոնգ աշխատեր, իսկ Հալեբի մեջ մյուս մեծ հայրս ավելի օտոյի անի գործերով էր այնպես էր։ And then for you, where were you born? And where were you born? Ես Հալեբ ծնած եմ։ And what part of Haleb? Հալեբի որ բաժինը։ Նոր գյուղ։ And was your building all Armenian? Was your community all Armenian? Tell me a little bit what it was like. Հուշենքդ ուր որ մեծնած եւ մեծածս տուն կամ միջավայր ուր որ կապրե իր բոլորը հայերի թե գային ոչ հայերը։ Հիմա իմ շենքս ամենը հայ էին, այո։ Բայց միջավայրս մեծ մասամբ հայ էին, ընդհանրապես որտեվ նոր գյուղը ինչպես որ այսինքն հայապնակ նոր գյուղը հայապնակ շրջան էր ասելով, այսինքն այդքան իսլամներուն հետ կամ օդարներուն հետ այդքան շփում չունեինք մենք երբ որ բզդիկ էինք, բայց կային, բայց այդ մեծ բանով չէր։ And what school did you go to? Ինչ դպրոց, որ դպրոց աջակցեցիր։
սկիզբը Հայգազյան վարժարան կացած եմ, հետո ջեմարան, ասկային կարենի պե ջեմարան։ And were all your classmates Armenian? Բոլոր դասընկերներդ հայ էին։ Այո, բոլորը հայ էին։ Did you like going to Armenian school? Սիրեցի հայկական դպրոց հաճախելը։ Այո, վստահ, որտեվ վերջո այսինքն նայած մյուս քաղաքներուն հալիբը մեկ բանով ավելի լավ էր, որ մինչև 15-րդ դասարան արդեն հայկական դպրոց էր, հայերենը դասավան տվեր։ Մյուս քաղաքներում մեջ արաբելությունը չի գար մինչև 9-րդ հայկական դպրոց կերտային, հետո 9-րդեն մեջ ստիպված կառավարական դպրոց կերտային, որ հայերեն չի դասավան տվիր այնտեղ։ And what Armenian activities did you participate in Aleppo? Հալեբի մեջ ինչ հայկական աշխատանքներում մասնակցել ես։ Ակումբ կեր, հոմետմեն ակումբ կերտայինք։ Ասեր մասնավոր ուրիշ բան չի գար դպրոցի բանը մտնոլորտի եւ ակումբի հոմետմենի մտնոլորտը։ And what language did you speak at home? Ինչ լեզու խոսեիք տունի մեջ։ Հայերեն եւ արաբերեն։ And which language do you speak better? Որ լեզուն ավելի լավ խոսես։ Հայերենը։ Do you think it was common for many Armenian families to speak Arabic in the home, or was your family more unique? Գարձես սերնանիկ ավելի հատուկ էր, որ դու ան մեջ թե հայերեն թե արաբերեն խոսեր կամ կային շատ մտուներ, որ նույնն էր բարակալ։ Չէ, գային շատ տուներ կային, որ մեջը հայերեն արաբերեն խոսվեր, որտեվ շատ կամ օրինակ ինչպես որ ես հայրս Տարտուսեն է, հայրս որտեվ Տարտուս հայկական դպրոց չի գար, հայերենը քիչ մոյերեն համար ավելի դժվար էր, քան թե արաբերենը, շատ այդպես կամ օրինակ ուրիշ քաղաքներ կացել են կամ արիք չեն ունեցած հայկական դպրոց երթալու, հայերենին հատկան զորավոր չլարադոր համար ընդառաջ հայերեն եւ արաբերեն խոսվեր։ And living in the Armenian community in Aleppo, did you interact with any non-Armenians? Հալեբի մեջ հայկական քաղաքի մեջ ապրած լալով ոչ հայերուն հետ շփում ունեցել ես։ Մինչև ջեմարանը ավարտել ես, ատկան շփում չի գար օդարներուն հետ, բայց համալսարան երթալ ես հետո որտեղ համալսարանը ընդառաջ բոլորը օդար էին, այսինքն հայ ատկան չի գար համալսարանը, որովհետև ամենամեծ շփումը որ ունեցան համալսարանի դարիներուս էր, որ օդարներուն հետ լա իսլամ, լա քրիստոնյա, լա քուրդ, լա ուրիշ ցեղեր։ And did you feel that all of these different groups got along well in Haleb? Զգացի որ այս բոլոր տարբեր խումբերը լավ ձևով նույն տեղը գրնային ապրիլ Հալեբի մեջ։ Շրջան կդարբեր էր անշուշտ, բայց ընդառաջ սեմ հայրե 70 հայրե 80 արդեն իրար հետ ամերաշ ձևով կապրեին։ Միան շատ, այսինքն քիչ բաներ բադահած է որ այդ բանը չի գա, բայց ընդառաջ այդպես էր։ And in Syria, what was your favorite part of living in Syria? What was your favorite part of living in Syria? Ամենե նախասիրած բաժինը որն էր Սիրիայի մեջ ապրելուց։ Ամենամեծը որ սեմ այսինքն երկիրի մեջն ենք որ մեզի արդեն ամեն ինչ տված էր որն ենք այսինքն ասենք եկեղեցի երթալի բանի երթալը հատի չէ բայց այդ օդարներուն հետ համերաշ ծևով ապրիլը քեզի գցիկե ավելի լավ դեսնես այսինքն բան չլաս ավելի ունիս իսլամը ունիս քրիստոնյան ադամերուն հետ համերաշ ծևով ապրիլը ամենա սիրած բանս էր։ And do you feel more Armenian or Syrian Armenian? Դու քեզի ավելի հայ գսկաս սիրիացի կամ սիրիահայ։ Սիրիահայ։ And for you, what does it mean to be Syrian and what does it mean to be Armenian? Քեզի համար ինչ նշանակություն ունի սիրիացի լալը եւ ինչ նշանակություն ունի հայ լալը։ Տարբերությունը շատ մեծ է վատկան մեջ է գնամսել Սուրիացի լալը, ասինքն Սուրիացի լալը շատ մեծ բան է մեզի համար, Սուրիա ծնած ենք, Սուրիա ապրած ենք, այո, Սուրիա մնալով միշտ գհոլով ենք Հայաստանը, բայց մեզի համար Սուրիան ալ երկրորդ երկիրի պես էր, այսինքն մեկը Սուրիա մնալով չերս է, որ ասիկա մեր երկիրը չէ, մեկը չերս է, որ օրինակ մենք պետք է
ուրիշ երկիրեր տան ասիգա ասինչներուն երկիրն է մեր երկիրը չէ մեզի համար Սուրիան է երկիրը Հայաստանն է երկիրը այսինքն հավասարապես են մեզի համար And being Armenian? Եվ հայը լալը քեզի համար նշանակություն ունի։ Այլ լալը շատ մեծ նշանակություն ունի որովհետև սեմատ հա այո սեմ մեր երկիրն է բայց սեմ օտար երկրի մեջ ապրիլը եւ հայը լալը շատ մեծ առավելություն է գնաս ասել որովհետև at հայկական մթնոլորտը որ գաբրեին at հայկական ակունքները որ հաջողեցին մեզի at բանով դաստիարակեցին որ մենք մեր հայկական բան բահենք And were you living in Syria when the war started? Սիրիո մեջ կաբրեիր երբ որ պատերազմը սկսավ։ այո And do you think that the Armenian community has gotten weaker since the war? Գարդես որ հայկական քաուտը պատերազմեն աստին ավելի դգարացավ։ այո անպայման այսինքն այդ բան չի գասը մեջ մոտավորապես շատ մեծ տիվով հայեր գային պատերազմեն առաջ որ Սուրիայի մեջ գաբրեին հիմա տիվը բավական նվազած է բավական կաղուտը դգարացած է հայկական գատեր այո առաջնորդարանը կգործե դպրոցները կգործեն եկեղեցիները կգործեն բայց իբր համեմատման որ անյութի համեմատենք եւ բախտադենք տիվերը պատերազմեն առաջ եւ պատերազմի ընթացքին եւ պատերազմին վեճ արդեն մի անտիվերուն նայելով արդեն կտեսնես որ տուն հայկական քաղուտը բավական տիվով նվազած է եւ դգարացած է Do you think that it can ever get back to what it was? It can ever grow stronger again? Գարդես նորեն գտարնա իր լավ օրերուն հայկական քաուտը հալեվի մեջ, Սիրիո մեջ։ գտարնա զորավոր բայց ոչ թե առաջվապես առաջվապես իդ չի դառնար And what do you think the Armenian community is losing by not, or actually, what do you think Syria is losing by having a weak Armenian community? Ինչ գարդես Սուրիան գործընծն է ունենալով ավելի դգարացած հայկական քաուտ։ Որտեվ Սուրիայի մեջ դարբեր ցեղեր կան, ասենք քյուրդերը, չերքեզները, քյուրդերը, քերքեզները, իսլամները, քրիստոնյաները, իսլամներու դարբեր բաները, ինչպես որ ասեմ, ամենը միասին գշիրքի պես է այսինքն ամեն մաս իր թերը ունի, ամեն ցեղ իր թերը ունի, մեկ ցեղը դգարանան է շատ մեծ բաներ կգործընծնե Սուրիան, ասենք այդ հավասարությունը որ կա արդեն ադի է որ գցկե Սուրիան զարգանար ավելի որովհետև ամեն ժողովուրդը ամենի իր թեր ունի բայց երբ որ հայկական գաղութը կդգարանա գոր հայկական գաղութի թերը կնվազի գոր ադոր համար գնամ սել թե հավասարակշռությունը կգործընծնե I was going to ask you if you think that the relationships between different groups in Syria are changing also, and if that's a problem for the country, in your opinion. Գարդես որ դարբեր խումբերու մեջ հարաբերությունը կփոխվի եւ ադիգա գաստեգոր Սիրիայի վրա։ Այո, հարաբերությունը շատ փոխված է պատերազմի ընթացքին, ավելի ադելություն ստեղծված է այսինքն գամսեմ գամ որ լման ադելության կացած են երկու ցեղերու միջև կամ ավելի իրար մոտեցած են։ Ադի նորեն հավասարակշռության մեջ շատ մեծ դեր ունի, որ ժողովուրդը բահե եւ հավասարակշռությունը բավի։ Ադոր համար հիմա պատերազմի ընթացքին շատ բան եղած է, որ ասինչ գրոնկը, ասինչ գրոնքին սեմ անանք բամը ստեղծված է, ատկան չի գար առաջ, չսեմ լման չի գար, բայց շատ քիչ էր հիմա ավելի սեմ պրոպագանդաներով, ամեն բաներով ավելի ադելություն կստեղծվի գոր ցեղերու միջև կամ սեմ ցեղ չէ գնալ միան նույն ցեղն լան, բայց դարբեր գրոնքը լան եւ իրարու միջև սեմ ադելություն կամ իրար միան մեկը զատ ցեղ դառնան And so do you think that this is a Syria that you would want to return to?
Գարձես որ ասի այդ Սուրիան է որ ուրգուզեստուն վերադառնալ։ Չէ, վստահ ոչ։ Have you ever thought of returning? Ինչ մտածել ես վերադառնալու մասին։ Այո, շատ մինչև հիմա կմտածեմ վերադառնալու մասին, բայց մինչև վերադառնալու ժամանակը կա։ Ինչ կփոխվի, շատ բաներ կփոխվի, շատ տարբեր բաներ կլանա, դրա համար այո, կմտածենք վերադառնալու գնամսել, բայց վախի մեջ ենք, անպայման վախի մեջ ենք վերադառնալու։ What are you scared of? Ինչ են գվախնակ։ Մանչեսթերի առաջվա պես չի դառնար Սուրիա եւ հիմա շատ բաներ կփոխվին Սուրիայի մեջ, շատ տարբեր ծևով կվարվին իրարու հետ առաջվա մոդեռնությունը չի գա առաջվա այդ իրարու հետ մոդիկությունը չի գա ասելով երթանք օրինակ ասենք 4 կամ 5 կամ 6 տարի հետո երթանք տեսնենք որ արդեն նման տարբեր երկիր դարձած է Եվ մենք մեզի օդարս կանք մեր երկրի մեջը, ադի ամենամեծ վախն է։ And do you think that the people who are living there still, the Armenians who are still living there, feel that way too, that they're kind of like outsiders in their own country? Գարձես որ անհայերը որ դակավին Սուրիայի մեջ են գսկան իրենք կան որ այլևս իրենք չեն պատկանիր այդ երկրին եւ տարբեր աչքով գնայեցվի։ Բոլորին համար չեմ գնարան անգսել, կամ որտեղ նորեն գսեն ասի մեր երկիրն է, մա ես անույնպես կսեմ ասի մեր երկիրն է, այո, բայց շատ դարբեր է հիմակված Սուրիան, բادرազմի առաջվա Սուրիային, ադոր համար գնամ ասել այո, կան հայեր, որ նույնպես կմտածեն, որ իրենց սկսած են օդար սկալ իրենց երկրի մեջ։ And just thinking about the fact that maybe the Armenian community isn't going to get as strong as it was before, what do you think was what made it so special? Like, what did make the Armenian community so strong in Syria, in your opinion? Եվ որ Սիրիայական քաղաքը նորեն նկարացած է եւ չի գտնան օրինակ առաջվա զորավոր վիճակին վերադառնալ։ Ինչը կարծես որ պահեց քաղաքը զորավոր եւ հadouk Սիրիայի մեջ։ ամենամեծ բանը որ գաստե ասենք հայերը կորձի դեր էին մեծ թիվերով հայեր կորձի դեր էին իրարու հետ արևդուրը վարվիլ իրար հետ այդ կորձ ասենք կորձով ասենք աղներու մեջ ասենք վանի մեջը եւ այդ հավաքները առաջվա պես որ չգան հիմա ադի շատ մեծ բան է Շատ մեծ բան է հիմա այսինքն որ առաջ շատ մեծ է տիվա ամեն եկեղեցիները գերտայր գիրագի օրերը լեցուն եկեղեցիները այդ բաները հիմա առաջվա պես չի գա այդ տիվը մենք քիչ լալով նայած որ շատ լավ էինք վիճակով մոտ այսինքն տիվերնի շատ չեր նայելով մյուս սեղերուն բայց հիմա երբ ավելի նվազած ենք արդեն եւ այդ մոդիկությունը չի գա արդեն իրարու մեջ արդեն տիվը ինձ տիվը այլևս որտեվ Հենց այլևս գապ չունի, որտեղ այլևս այդ մոդիկությունը չի գա իրար հետ։ Առաջ մոդիկությունը կար։ Առաջ այդ հավաքները կային, առաջ այդ իրարու հետ արնել դալը, իրար հետ նստի երթալ կալ ամենը կային առաջ։ Հիմա ադիգա առաջվա պես չի գա։ Այսինքն ոչ մի անտիվը նվազած է։ Ալ եւ այդ մոդիկությունը եւ տիվը նվազիլը այդ երկուքը միասին արդեն գաստի որ այական քաղուտը երթալն ավելի դգարանա եւ նույնիսկ զորանա առաջվա պես զորավոր չլա։ And what do you think is your biggest hope for the Armenian community of Syria, for those who stay there? Ինչ է քո ամենամեծ հուսացածը կամ ցանկությունը թե հայկական քաղաքին անհայերով որ դակավին Սուրիայի մեջ կփնագին։ Այն հայերը որ դակավին Սուրիայի մեջ կփնագին եւ կփապակին Սուրիայի մեջ փնագիլ աբակային եւ չէ հոնդեր են դերմը չերտալ Հուսամ ցևոմը գրնան իդ առաջվա մոդիկությունեն մաս մկտնել իրարու հետ ով որ հոնդերը պիտի մնա եւ պիտի շարունակե մնալ այո թիվը բավական նվազած է բայց եթե այդ մոդիկությունը գրցամ կարողանան բահել եւ գրցան բահել ադի ինձ համար շատ մեծ բան է So moving on to the war now, is there anything
else that you want to say about life in Syria? Հիմա պիտի սկսենք խոսելու պատերազմի ժամանակի մասին, բայց ատկի առաջ կուզես բամ ավելցնել կյանքդ Սիրիայի մեջ։ Պատերազմին առաջ կյանքեն Սուրիայի մեջ շատ լավ էր։ Միանադի գնամսել, այսինքն մանրամասնություններն ական, անշուշտ ինչու համար, բայց պատերազմին առաջ սուրիացիներուն, սուրիացի հայ բոլորը լավ էին։ Հայերն ամեն, այսինքն շատ լավ լալով, այսինքն շատ լավ էր մեր կյանքը պատերազմին առաջ։ Before the war started, or as the war was about to start, did you see any clues or hints that something was going to happen? Նախքան պատերազմը սկսի, որևէ նշաններ, բաներ սկացիր, որ պատերազմը պիտի սկսի եւ պատերազմը պիտի հասնի Հալեբ։ Մենք առաջի անգամ որ սկսան այդպիսի հարցեր Հալեբեն դուրս չէինք մտածել որ Հալեբ, այսինքն գնալ պատերազմը հասնի, բայց գնամսել գային այդպիսի բաներ որ երբ լավ ձևով դիտեիր չորս կողմդ, արդեն սկա է որ լարվածություն կա օդի մեջ, այսինքն ասեմ ես երբ որ պատերազմը սկսավ դեր համալսարան չէի սկսած, բայց այդ ընկերներ ունեի որ համալսարան կհաջողեին այնտեղ եւ ամենամեծ բանը համալսարաններում մեջն էր արդեն որ եթե նայեիր դիտեիր սկա է որ չեպամը պիտի բադահի Because the universities had every type of person in it? Ադրբեջանը որի համալսարանը դարբեր խումբեր է, դարբեր ծևերի մարդիկ կար, ադոր համար էր որ ավելի հայտնի էր։ Այո, դիգա ամենաշատ բաներ որտեղ մա ասենք մենք հայկական տաղմաս կաբրիս ատկան չորս կողմը իրենին չես տեսներ ինչպես գվարվին որ ուրիշներով հետ, բայց երբ որ համալսարան երթաս ամեն ցեղերեգ ամեն գրոնքներեգ ատիմացել համալսարանը անշուշտ ցույցեր ալ սկսել էին այն ադեն երբ բավական ցույցեր գային բավական վայրենիություն կար ունենները բավական ցույցեր ելեին իրար բավական իրարու հետ ինգան բավական դարբեր մտածող սեմ դարբեր ցեվով որ կմտածեն իրար մե իրարու հետ բավական լարվածություն կար այսինքն համալսարանը բավական հայտնի էր որ բամը պիտի բադահի And so when the war first came to Aleppo, like, what was the first, delete. What was the first sign that you realized, okay, the war is here, the war is in Aleppo? Ինչ առաջին բանը որ ցկեց քեզի սկաս որ պատերազմը հասած է արդեն Հալեբ։ Պատերազմը հասած է Հալեբ, Հալեբի քաղաքը մտնեն, այսինքն հասնել են քաղաքը հասնել են առաջ արդեն քյուղերը բավական կպատերազմեին արդեն։ Մենք ատկան այլևս օրը պիտի կա որ Հալեբ քաղաքը պիտի հասնի պատերազմը, արդեն այդ օրը որ պատերազմը քաղաքը հասավ արդեն ցայները որ գային արդեն աննորմալ ցայներ էին արդեն որ յանքերնուց մեջ առաջին անգամ եկել ենք զենքերու ցայները կամ այսինքն նորմալ պատերազմի ցայները արդեն որ մենք չէինք վարժված ամիսի բաներով Do you remember what month or year that was? Կհիշես որ ամիսը եւ որ դարին էր ադի 2012 մոտավորապես 2012 սեպտեմբեր հոկտեմբեր այդ ամիսներուն էր որտեվ ես դեռ Հալեբ երբ որ պատերազմը հասավ ես նոր համալսարան պիտի սկսեի որովհետև այսինքն մոտավորապես հոկտեմբեր սեպտեմբեր հոկտեմբեր And did you end up joining university? Վերջաբաժան համալսարանը սկսար թե չէ։ Այո, սկսա համալսարան հոկտեմբեր էր մոտավորապես հոկտեմբեր 2012 արդեն պատերազմը նոր սկսած էր Հալեբի քաղաքի մեջ And what was it like going to school while the war was in your city? Ինչպես էր համալսարան երթալը երբ որ պատերազմը քո քաղաքի մեջն էր։ Առաջին տարին կնամսել ամենա այսինքն դարօրինակ բանն էր, այսինքն երբ համալսարան երթաս դեստես արդեն այդքան մարդ չի գա համալսարանը, առաջ մեծ թիվով մարդիկ չի գան համալսարանը, արդեն դունին ադենա եւ ջապան համալսարան գելես արդեն
Ռմբակոծումի կամ պատերազմի ցայները գլսես։ Առաջին դարին շատ դարօրինակ էր հատկան առաջին դարին համալսարան չելա որտեղ այսինքն ինձ համար շատ դարօրինակ բան էր առաջին դարին ամենա բաներ ամենասակ դարբեր էր այսինքն համալսարան ընդհանրապես համալսարան չէին գելել շաբաթ անգամ գելել էինք կամ շաբաթի երկու անգամ գելել էինք բայց այնքան համալսարան ելել չի գար առաջին դարին And how else did the war affect your daily life? How else, like in addition to like, you know, school being kind of interrupted, how else did the war affect your daily life? Պատերազմը բացի դպրոցական ուսանողական կյանքիդ աստել է, ինչ ձևերով աստեց քո կյանքիդ։ Համալսարանը չգեցան համալսարանը հետ չգեցան պատերազմի ընթացքին համալսարանը միշտ շարունակվեր նորմալ դասերը դասավանդվեին նորմալ քննությունները գային ամեն ինչ էր բայց մեզի համար այդ սորվելու բանը չի գար մեզի համար տուն այսինքն գերտամ օրինակ համալսարան կացի 1 ժամ 2 ժամ ասեմ ինչ կնեմ հոս երդուն գերտայինք համալսարանը շարունակվեր շատ նորմալ ձևով քեզի գսեին ուզես կնջան ego ուզես մի կար ադի քեզի գնա անշուշտ է ասեմ ծանր վիճակներ ադի դարբեր բայց ընդհանրապես համալսարանը քննությունները նորմալ ընթացքի մեջ էին դասերը ընթացքի մեջ էին շատ քիչ ադեն որ կբադահեր ինքն կրնալը նման ես որ 5 տարվա ուսանածից մեջը կրնալը միան 1-2 անգամ միան համալսարանը գեցած է But what about the rest? Ուրիշ ինչ ձևով վրա աստեց պատերազմը, քո կյանքիդ վրա ինչպես աստեց, բացի ուսանողական կյանքիդ վրա որ աստեցություն ունեցավ, պատերազմը ուրիշ ինչ ձևով աստեց կյանքիդ վրա։ Պատերազմը շատ մեծ ձևով աստեց իմ կյանքիս վրա, ինքն սկսյալ ընտանիքիս բաժանում են, մեկը դերման էր, ես հալիբ կմնայի, ընտանիքս մաս մտուրսը, մաս մներսը, ասկականներս, 2016-ին ասկականիս մահանալը, ընկերոջս եղբայրին և քույրիկին մահանալը, բավական ծանոթներու վերջին 2 տարիները մահանալը արդեն շատ մեծ աստեցություններ իմ կյանքիս վրա։ So you said your family had gone throughout Syria, some of your friends or family had moved throughout Syria. Do you know why they would move to a different part of Syria instead of out of Syria? Ընտանիքիդ անդամներն մարդիկ որ դուրս ելան երկրեն, իսկ մարդիկ ալ երկրի մեջ մնացին, բայց ուրիշ քյուն կամ ուրիշ շրջան տեղափոխվեցան, ասանք բարակա ունեցաք եւ ինչու։ Ընտանիքի բարակային մեծ չեր, ավելի ընկերները բարակային ուրիշ քաղաքներ կացին, ավելի քիչ ավելի ապահով էին որտեղ քաղաքները։ Ընտանիքս մասը ընդհանրապես դուրս ելան, մասը լիբանան կացին, մասը քեսապ կացին, շրջամոհում մնացին, քեսապի մեջ, վերջը քեսապեն նորեն Լիբանան, Հայաստան, հալի մեջ ընտանիքս այդքան շատ չի դարածվեց, այդքան թե հալեբեն մեկ են դուրս ելան, մեկ են իրեն դուրս ելան, ասեմ Հայաստան է, Լիբանան է կամ տարբեր երկիրներ են։ Իսկ ընկերներուս բարակային մասը ուզեցին ավելի ճիշտ է երտան, ասեմ Թարթուսի կամ Լատակիայի կողմերը, որ քիչ ավելի ապահով էին քաղաքի մեջը, պարզապես որ գանասին որոնակ երտանքոմ դեղը սպասենք, քան թե հալեբի մեջը սպասենք։ And the people that you know that were killed, do you know if it was by a bomb or by a sniper or if it was intentional, they killed that person on purpose or who they were? Իսկ այդանցիկը որ գիտես որ մահացան լակու մոդիկներ հետ կամ ծանոթներ հետ գիտես ինչ ձևով մահացան լակ սարուխեր կամ զենքով էր կամ եթե դիտմամբ գիտեին անցով է այդ անձին ուզեցին սպանել կամ ոչ դիտմամբ բադահապար սարուխը լակ ինգավ եւ իրենք մահացան։ Ընդհանրապես ամեն ինչ բադահապար էր։ Այսինքն դիտմամբ բամը չի բադահեցա, որովհետև ամեն ինչ
ինչպես որ էր գրմփագոծեին որովհետև այսինքն բամը չի գար որ ասինչ տեղը պիտի գրմփագոծեն Nam ասինչ տեղը պիտի գրմփագոծվի շատ ամենը չես գիտեր գնալ վարյամը եկալեսնե սարուհիճավ եղավ ինչու ինչպես դիտման բան չի գա ինչպես որ է գրմփագոծվեր մանավանդ նորքյուղը որ հայապնակ էր ընդհանրապես ամենաշատ ձևով ամենավատ ձևով գրմփագոծվեր եղած է ադներ որ օրինակ ասեմ որ 2 օր 3 օր հետև դավի առանց գնալու գրմփագոծեին And you know which groups were doing the bombings? Եվ գիտես որ խումբերն էին որ աս ռմբագոտում կատարեին շատ հստակ էր ադիգա ինքն գասկած չի գալու մեջը and հեղափոխ որ իրենց հեղափոխական կգոչեին անոնք էին մեզ ռմբագոծողները այսինքն շատ հեշտ ձևով այսինքն շատ թիրուն ձևով գնայր տեսնել մեկ հատ իրենց կողմը նայր մեան ասանք երկինքը նայր արդեն կտեսնես որ ondեղ են արդեն ռումբերը ելեն բայց որ մեկ խումբներն եք դա հայ ժողովրդը ասացին շատ կային միա մեկ բան չէր միա մեկ գրուպ չէր այսինքն շատ բաներ կային այսինքն մեկ բան չէր շատ գրուպներ անցաններ վրայեն ամենալ ռմբագոծեցին լա իրենց հեղափոխական գոչած են լա իրենց Ջավեդ Նասրա գոչած են լա իրենց Դաեշ գոչած են And do you know if they were targeting Khalid or Norkum specifically because there were Christians there? Like, do you think it was a religious thing, or maybe they were doing it because Aleppo was a government supported area, so was it political? Like, why do you think they were targeting Norkum? Ինչու գարցես իրենց թիրախը հալեգը եւ մասնավորապես նորքյուղը եղած էր գարցես որովհետեւ քրիստոնյաները էին որոնք ապրեին կամ որովհետեւ կառավարությունը ինքն էր որ կպաշտպաներ աս գյուղը ամեննալ թերունին ամեն սազներնա թերունին ասենք լա կառավարության որովհետեւ կառավարության պաշտպանության դագեր լա քրիստոնյա լա հայելա այսինքն ասեմ քաղաքական պատճառներով ասենք որովհետև նույնիսկ ասեմ թուրքերը կողմէ ուղված բաներ հայերուն թեմ որովհետև քանի անգամ եղած է որ տեսած ենք թուրքական տրոշակա գա իրենց կողմերը այսինքն շատ կավոր հերաթի դագով իրենց կողմերը դերեին դեսներ ունակ ադներ սև տրոշակեր ադներ կանաչ տրոշակեր ադներ թուրքական տրոշակա տեսած էինք եւ անշուշտ քրիստոնյա ալլանա շատ մեծ դեր ունի այսինքն ամեննաթերունին, բայց ամենամեծ տերը գարձիկովս հայ լալներ, ոչ թե քրիստոնյա հայ։ And do you think in any way, sorry, it just started because of the Armenians? It's for all the reasons but mostly because they were Armenians Why do you think they were targeting Armenians? Ինչու գարցես իրենց թիրախը հայերն էին Առաջին անգամ լալով որովհետև սեմ ավելի ուզեցին սկիզբը հայերը իրենց հետ լան, այսինքն իրենք կպապակեին հայերը իրենց հետ լան, ադի երբ որ հայերը չուզեցին իրենց հետ լալ, ադի գրնալալ թերուներ, այսինքն անշուշտ թերունի ադիգա, և որովհետև հայերը քիչ էին թիվով անշուշտ, եւ թուրքերու գոմե ուղված պլաններ որ արդեն հայերուն քիչ է թիվերին քիչ է եւ ավելի նվազացնեն հայերուն թիվը And when you say they wanted the Armenians to go on their side, or they, who do you mean? Երբ կսես անոնք եւ անոնց կողմը իրենք կգուզեին որ հայերը իրենց կողմը լան որուն համար կսես անոնք Անոնք որոնք ասենք որ իրենք այսինքն հեղափոխություն գնեին որ իրենք հեղափոխության անունին տակ կգործեին որ իրենք հեղափոխություն գնեն որ անոնք են անոնք եւ անոնց մե եւ շատ կան այսինքն մի անոնք սերովս հեղափոխականները չեն որ իրենց հեղափոխական կգոչեն ասենք մույս գրուպներն որ Ղարաբաղյան թեմային
բարձրապես իրենց համար լավ բաներ, եթե ասենք հայերը իրենց կողմը առնեին, որտեղ իրենց ավելի պիտի գնացել, որ իրենց ավելի չեմ ավելի credibility կուտա իրենց որ իրենց հեղափոխություն կոչեն So when you were living in Holland during the war, did you ever help? Oh no, sorry, delete. No. Actually, I wanted to ask you. You were saying that the Armenians were being targeted in a way for being Armenian because they wanted them on their side, and I wanted to ask you if you felt that anyway what's happening now in the Syrian conflict to the Armenians is similar to what happened 100 years ago to the Armenians. Որ սիր թիրախը իրենց հայերներին կգարձես, որ հիմա ինչ-որ կպադահի բադերազմը և ինչ-որ պադահեցավ աս բադերազմի Սուրիայի մեջ, նման է ցեղասպանության, որ պադահեցավ 1919-ին։ Ծևոմը այո գնմանի ծևոմը նույն մանինդակ կմտնե նույն քաղաքական սեմ կամ կրոնական անինդակ կմտնե դատոր համար ծևոմը այո կապունի ցեղասպանության հետ Okay, I want to ask you now, living in Syria during the war, did you have to help the community in any way? Did you have to go out and get water and bread? Did you, I know sometimes like even some of the younger men held arms, like did you do anything like that to protect the city or to help the community? Պատերազմի ժամանակ որ արդեն դու Սիրիայի մեջ էիր, ցևով հայկական քաղաքին գրծար օգտակար դառնալ, այրանք պատերազմի ժամանակ օրինակ ճուր եթե պետք է տանից եւ դաս կամ նույնիսկ եթե զենք բռնեցիք, որպեսզի պաշտպանեք ձեր գյուղը, այսպիսի բամարիր։ Այո, ամեն նշվածները հրած եմ գան մեծ ծևով կան քիչ ծևով կամ մեծ բան չունեի մեջը, բայց ընդհանրապես ճուրը, հացը այդ բաներն են, այսինքն որ փորձենք ծևում օգտակար դառնալ կաուտին, այսինքն որ դուրսեն օգնություններ ուկային, adonց տասավորելը, adonց դանիլ բերելը, դանիքներուն ասցնելը, այդ բաներուն մեջ բավական մասնակցած եմ, այսինքն Which organizations were in Holland helping? Ինչ գազագերություններ հալվի մեջ կոժատալի էին։ Ընդհանրապես բանեգար գարմիր որ հիլալ ահմար գսենք մենք գարմիր լույս սուրիական արաբական հիլալ ահմար իրենց հիլալ ահմար բայց այսինքն դիցեմ այսինքն արաբական գարմիր խաչի պես մեկներ անշուշտ եւ գարմիր խաչին է դարգավ ունեին իրենք միշտ բանն էին իրենց բանով հովանավորությամբ բանն այսինքն հոգնությունները դեպի Սուրիա գուքային And did you personally yourself witness anything happen, any crimes or abuses? Թուն անձնապես ականատես եղար որևէ մեկը ոչիրի կամ բամավոր բադահեցավ պատերազմի ընթացքին։ Չէ, մասնավոր բամը չի պատահեցավ իմ արջևս այսինքն And what year did you leave Aleppo? What year did you leave Aleppo? Երբ ցկեցիր Հալեվը եւ Ելարոնը։ Դեկտեմբեր 2018 So you were there for a long time. So what was the worst thing for you that you saw or experienced during the war? Ուրեմն երկար ժամանակ Հալեվի մեջ էի պատերազմի ընթացքին։ Ինչն էր ամենե ցավալի եւ վատ բանը որ դուն տեսար կամ ավերեցար։ ամենացավալին այսինքն այո ասելաններ գործընծնելը, ընկերներ գործընծնելը այդ բոլոր ասեմ այդ բոլոր մահը որ կպատահի գոր 4 կողմը եւ թուն այդ բանին վիճակի մեջ եւ թուն չես գիտեր որ երբ պիտի կարգը ադի ամենա ցավալի բաներ ամենավախնանիկ բաներ որ դու տեսնես արդեն 4 կողմը շատ բաներ կպատահին մարտիկ մեկ վարյամա մեջ իրենց յանքը գործընծնեն եւ չես կնար չմտածել որ
ինձ ինչ պիտի ելա։ Did you ever have the fear of going to the war, or are you an only child? Հեչ վախը կար, որ գրնալ ալտունալ փանակ երտաս եւ պատերազմից կամ մեկ հատիկ զավակեիր։ Աբա վախը գար բանակ երթալու։ Ամենում մեջը վախը գար։ Նույնիսկ սեմ այո մեկ հատիկներ ագային որ պատերազմ չեն երթար, բայց օրը գվախնայինք որ օրը կա որ այսինքն վիճակը ատկան վադլա որ այլևս չարցնեն որ տուն գուսանի ես կամ տուն եղբայրունի ես կամ տուն փան բոլորինա արնեին բանակտանեին որովհետև պատերազմը չես գիտեր ինչ կլա վարյանին He was scared because you don't know what's going to happen. Yeah, and you don't know where the war will reach. So maybe it will come a time that they won't ask if you're an only child or if you go to uni or not. They will take you and in the army. But up until the point that you were there, that hadn't happened, right? Այս մինչև այդ դեպքում որ դու հոնեիր ադամ պանչի բադայցավ հետ։ Չէ, այդպիսի բան չպատահեցավ էջերս։ And you are an only child, or you were in the university? Մեկ հատիկ ես կամ ուսանող ես եսելով գերիչի դարին փանակ։ Ես ուսանող եմ եսելով չկասի բանակ։ Ամեն տարի գերտային թուղթ ներկայացնեինք, ամեն տարի նոր տարիեն մեջ փետրվար մարտի սկիզբները թուղթ կներկայացնեինք, որ մենք դեր գուսանենք, որ մենք այսինքն բանակ չերտանք։ And like I guess just I'm curious, like living there for so long, what were some of the systems that you guys created to be able to avoid the danger? Like, did you text each other, this is happening in that area, don't go there? Did you stay at home when you heard certain noises? Like, what were some of the ways that you were able to, that you guys created to try to avoid the danger as much as possible? Կանեաչապ երկար ժամանակ պատերազմի ատեն տուն հալեպի մեջ էիր, ինչ սիստեմ որ տեկրած էիք, որպեսի կրնակ վդանքեն հերու մնալ, կամ ինչպես գկորդացեի կրնակ իրարու մեսեջ գնեիք, գհարդ ռենդեղու պահան բադահեցավ գսեիք ծերնգերներում, որ հոմի երտակ, կամ երբ որ սկայիք, որ ռմպագոցում պամգա դունը գմնայիք, կամ ինչ գնեիք, ինչ սիստեմ որ տեկրած էիք։ Սկիզբի շրջանները այդպես էր մեկը մյուսին լուր կուտա, որ ասինչ դեր գրմպագոցվի, մինչև հիմա անշուշտ, այսինքն բայց այլևս այսինքն գրմպագոցում կա չէին ինչներ ասինչ շրջանը գրմպագոցվի մի երթակատ շրջանը եւ այդպես, բայց այսինքն դեր մի եկա, որ այլևս տուն ամեն օր դունը չես կնանալ։ Պիտի երթաս համալսարանը, պիտի երթաս կամ պիտի երթաս շուկա երթաս, գնումն ես կամ որևէ բան, որ մեկ բարդականությունից պիտի ինես։ Ուրեմն Շուշտ ուրեմն գա օրինակ ասեմ գա թաղեր ավելի ճիշտ է որ ավելի քիչ ասեմ ռմպագոցում գար կամ ուրիշ թաղեր ադրամալ գծածնուց չափ ասենք աբահով ջամփաները գային որ մենք աբահով ջամփա կոչած էինք այդ ջամփաները կօգտագործեինք որ ասենք ամենա քիչ բաներ բադահած է այդ ջամփաներուն վրա եկան որտեվ գա թաղեր որ այսինքն այն մարդ գիտե որ ատաղը ամենավտանգավոր թաղերն են։ Վերնալ որևէ մեկ վարյան, որևէ մեկ եկ վարյան բան բադահի ատմա, բայց գային ջամփաներ, որ ավելի քիչ ենթակա էին ռմպագործման եւ ասենքն ավելի սեմ ավելի քիչ դերնանանք մի եղած է որ ավելի պաշտպանված է այդ ջամփաները կօգտագործեին ընդհանրապես Was there any time where you were walking somewhere and something happened and you got really scared? Էջ բադայցավ հետդ որ տուն դունեն դուրս է եւ դեղը կալեիր եւ դեղը կամ բադայցավ եւ վախցար։ Մի քանի անգամ բադահած էի։ Այսինքն մի անգամ օրինակ, ասեմ օրինակ մեկ մայթի վրա գեցած է, ճիշտ իմացի մայթը նորեն մեկ հատ ինգավ եւ այսպիսի բաներ շատ պատահած է հետս, այսինքն որ բավական մոտ եղած եմ այդ ըմբագոցման And in the 7 years that you were in Syria during the war, what do you think changed the most?
What did you see changing? Այդ 7 տարին, որ Հալեբի մեջ իրաց պատերազմի շրջանին, ինչը կարծես որ այս 7 տարվա մեջ փոխվեցավ։ Շատ բաներ փոխվեցան, այսինքն Սուրիայի մեջ ամենամեծ բանը, որ այսինքն 4 կոմիտե այս 7 տարին, որ պատերազմը անդուզին, արդեն ժողովրդին մտածածևը կփոխվի, ժողովրդին ամեն ժողովրդի իրավիճակը տարբեր կլա, իբր քաղաքի վիճակը ասեմ հալվի մասին, կամ ասեմ ընդհանուր Սուրիայի մասին, օրինակ նույնիսկ Սուրիայի մեջ որ օրինակ քաղաք պետք է ճամփորդեինք, որտեղ Հալեբին ասեմ մայր ճամփան, որտեղ կոց էր, որ ուրիշ քաղաք էր տայինք, բավական բաշարված մնացինք մոտավոր 1 տարի եւ քիչ մը, այսինքն առանց ճամփայի, որ Հալեբին դուրս ելենք, այսինքն բաշարված էինք, գա բաներ, որ շուկան նման չի գային, գա բաներ, որ գային, գրծածուն շապ դիմացանք, վերջը երբ որ ճամփան նույնիսկ ճամփա բացվեցավ, բան ճամփար, վտանգավոր ճամփար եւ վտանգավոր ճամփաներով գամարտիկ Հալեբեն դուրս գելեն եւ ուրիշ քաղաքներ երթային, բարձրապես Հալեբեն փախել եւ շատ գամարտիկ նույնիսկ այդ ճամփային վրա արդեն մահացան, որտեղ ճամփան վտանգավոր է գնալ ալ իրենց անցած ադենին ճամփուն վրա հարցակումը լա գնալ ալ իրենք անցած ադենին բամը բադահի եւ նույնիսկ չի կարողանան Հալեբեն դուրս գալ։ And for you, I guess, what was like the final straw that you decided, okay, now I finally have to leave Halep? Ինչը ցկեց որ գետի որոշում արնես որ պետք է այլևս ցկես տուն Հալեբի եւ դուրս ելես Սիրիայից։ Իմ բարակայից ես արդեն որոշած էի համարսանս ավարտել են հետո ինչ որ լա պիտի ելեի արդեն Հալեբեն, նայած որ նորեն արիտ ունեի դեր մնալու masters գնային, այսինքն արիտ ունեի masters նելու, բայց այլևս ինձ համար այլևս որոշած է այլևս որ համարսանս պիտի վերջացնեմ եւ պիտի ելնեմ այլևս ինչ կուզե թող լավ վիճակը լա քեշ լա վիճակը որովհետեւ արդեն բամը գա որ մինչեւ երբ պիտի հետացկեմ դուրս ելել պիտի ելնեմ այլևս հիմա ելնեմ թե 4 տարի վերջ ելնեմ եւ անշուշտ բանակի հարցնագա նորեն այսինքն մինչեւ երբ պիտի հետացկեմ այդ բանակը դե օրը պիտի գա որ այլևս պիտի ելնեմ այլևս չէ ինչա բարակայից այսինքն դասեցի չէ ինչա շուտ ատկան լավ եւ ինձ համար ամենաշուտը համարսանս վերջացնելն հետո էր So you did finish university? And what did you study? Այսինքն ավարտեցի համալսարան եւ ինչ ուսանեցա։ Ես ավարտեցի այո համալսարանը եւ civil engineering ուսանեցա And once you got your degree, is that when you started making the plans to leave? Երբ որ արդեն օգեգան տարեր այդները որ որոշեցի եւ սկսած ծրագրել իրենուց մասին։ Արդեն երբ քննությունները գտիմեի արդեն քննությունները 1-2 արդեն վրա 2-3 նյութ ունեի այսինքն արդեն գավարդեի ես արդեն այնադեն քննություններս ավարտելն է դեռ նույնիսկ վկայականս չէի արած արդեն ես սկսած էի ծրագրել դեպի այսինքն դուրս ելնելը After he gave his examinations, before even getting his diploma, he had already planned to leave the country. And were you alone or your family was still with you in Syria? Առանցին Գաբրիելում ամենտանի կտան հետ էր։ միայն ես եմ մամաս կոնգաբրենք And did your mom leave with you? Մաման հետ ցկեց եւ ելավ Սուրիայ։ այո And what was how did you make those plans? Did you find a driver? Did you find a bus? Like what did you do? How did you start making those plans to leave? Ինչպես սկսած ծրագրել երբրան ելել այդ նայեցար վարորդ կդար կամ բաս նայեցար օտո ինչ ծևով ելար Սուրիայել ու կացի եւ ինչպես մատլար արդեն հստակ էին ինչ մեան արդեն մեկ ճամփա գա Հալեբեն ելնելու արդեն ինչ ես օրսի մեան մեկ ճամփա է եւ այդ ճամփային զատ ուրիշ ճամփա չի գա Հալեբեն ելնելու գային վարորդներ որ արդեն ասեմ այդ ճամփային վրա աշխատեին երթային ու կային մեկ հատ ներ կապվեցա որ ասինչ օրը հարմար է որ ելնեմ հետը տասավորեցինք եւ մինչեւ թվականը կա այսինքն ես մոտավորապես մեկ ամիս առաջ խոսեցա վարորդին հետ որ այսինքն դեղ բահեմ որտեվ
շատ կան որ դուրս կելեն, այսինքն բավական սպառված են, այսինքն որովհետև ադոր համար մոտավորապես երկու շաբաթ մեկ ամիս առաջ պետք է արդեն զանգես իրենց եւ ասես որ ասկանդեալ ուզեմ ես օտոյին մեջը եւ մինչեւ այդ տվականը կա արդեն վգայականի թուղթերը սրի, բանակի թուղթերը սրի, որովհետև հալեբեն, որովհետև ավելի երգիրեն ելնելու համար պետք է հրաման առնես կառավարությանեն, որ դու երգիրը վիդելես, որովհետև դու զինվորություն ունես։ Կացի թուղթերը հրի լավ է որ թիրուն եղան, դժվարություն չեղավ այդ թուղթերի մեջ է, վգայական սարի մինչև այդ տվականը եկավ դեկտեմբեր 14-եր կարծեմ հալեբեն դեպի Լիբանան կացի Լիբանան մոտավորապես 2-3 օր մնացի վերջը հոս եկա And was the road safe between Syria and Lebanon? Եվ ճանապարհը որ արի Սուրիայի Լիբանան ապահով էր։ ապահով էր գրնամ ասել այո իբր ապահով էր ասեմ ռամփագոծում է կամ հարցակումները բայց ջամփան որովհետև արդեն ջամփան օրինավոր ջամփա չէ եւ բարձրապես անանք ջամփամն է որ ինչպես որ եղած է բացված է ջամփամն է ամենավտանգավոր ջամփային վրա ջամփուն վրա ակսիդան լալներ որովհետև նեղեր ջամփան եւ շատ օտոների երթային ու կային եւ շատ ադներ շատ բավական վատահած է որ ակսիդան եղած է ջամփային վրա ադի ամենավտանգավոր բաները եւ ջամփային առաջին մասը մի անգամ ասել հալեբեն մինչեւ համա հասնիլը որովհետև մայր ջամփան կոծված էր ադգեվերջ որովհետև ադգեվերջ ջամփան օրինավոր ջամփա էր ադգեվերջ մասնավոր վտանգ չի կար Wait, did he get it? So the railroad was closed, so they had to take a different road that they had constructed in order to go get out of Haleb. So the that road was safe from bombardings and attacks, but it wasn't safe in the sense that it was so tight and it was prone to accidents. But then when they reached Hama, from there on the road was a normal road, so it was safe. Who made that road the first road? Երկրորդ ճամփան որ շիները եւ որ ոչ մայր ճամփան ով շիները ինչպես սկսել են այդ ճամփան կորցածելու Հալեբի ջան հալեբեն դուրս ելելու ջամփան արդեն ջամփան գար բայց չեր օգտագործվեր այսինքն հալեբեն դուրս ելելու համար քյուղերը երթալու օգտագործեին բարձրապես ադոր համար աչքի չի առնված որ գնալ օր մաս ջամփան շատ հանցեվով կորցածվի այսինքն երթալու կորցածվի եւ ջամփան անշուշտ քիչ նորոգեցին քիչ բաներ մերին բայց նորեն մնանել կմնա վտանգավոր ինքն And did you get stopped at all? Was your car stopped along the way? ճամփու տածքի նահեջ ծեր ինքնաշարժը գեցուցին քանի անգամ And by whom stopped it? ով գեցուցել արդեն ջամփուն վրա մոտավորապես ինչքան չեմ գիտեր բավական մեծ տիվով արդեն հաներ կան կառավարության կողմեն զինվորներ կան այսինքն գեցնեն գնային գարցնեն ու գերտաս եւ մեկ հատ անստատուղթիտ գնային եւ գնային եթե դու վրա զինվորություն կա կամ բանակեն չես բախիր ամենը գնային եթե բանը չի գա նորմալ գցկեն So was it a problem for you because you had finished university? Was there a chance that you were going to have to go to the war? Քեզի համար ադի հարց անեց որ արդեն ավարտել է եւ ինչպես քեզի արի տրված էր որ դու բանակ չերտաս այլևս ուսանող չես Ուրեմն ես երբ որ վերջին տարին ուսանեի արդեն ես դեր ուրեմն մինչև մարտ 15-2019 ունեի այսինքն համարսանս վերջանալու պես արդեն իրենք քեզի չեն ասել որ բանակ պիտի երտաս քեզի գսեն մինչև մարտ ունիս ուրիշ բան մարիր չեն բանակ երտաս եւ անշուշտ կացի հարցուսի այսինքն որ հարց կա կամ չի գա թուղթ հրամանարի թուղթ արի այդ հրամանին եւ շատ նորմալ ձևով այսինքն ջամփան մասնավոր հարցում չի գար որովհետեւ ես դեռ դեկտեմբերին ելեի որ դիմացս 3 ամիս ունեի բանակ երտալու այդ 3 ամիսը ինձ քիչ մը ավելի մեծ արիտ կուտա խնդիր չլելու ջամփային վրա քան թե եթե ասեմ որ 1 կամ 2 օր մնացած է կամ ասեմ 1 ամիս մնացած է ադր համար
եւ ավելի լավ էր նոր դարիան առաջ ելնելը, որտեղ նոր դարիան վերջ քիչ մ ավելի դժվարանա երկիրեն ելնելը։ You're gonna return? Քեզ արդյունք եթե պիտի վերադառնաս։ Չէ, արդեն հալեբեն ելած ադենես մենք չենք գսեր որ լիբանան երտանք։ Հա, որտեղ քիչ մ հարց կանեն եթե գիտնամ որ լիբանան երտանք կոր, ադա համար ընդհանրապես կսենք որ կամ բան Դամասկոս կերտայինք կոր կամ ուրիշ քաղաք կերտայինք կոր։ Ադա համար մասնավոր հարց չէին անել։ Նույնիսկ այսինքն սահման հասնելիս վեր չի արդյունքին բան որ եթե պիտի դառնաս կամ որ ուր երտաս ինչ պիտնես եւ ադեմ միայն։ Սահմանի վրա ինչսիկ։ Սահմանին վրա արդեն Լիբանան պիտի մտնեին, Լիբանան մտնելու ադեն թուղթերուն նայեցան, որ վրաս բանակ կա չի գա, բանակը պետք է երթան կամ ոչ։ Նայեցան թուղթերը ամեն որը օրինավոր էին, համոճեսին, մասնավոր համոճեսին։ Չեն հարցներ, ընդհանրապես չեն հարցներ, որ դու իդ պիտի գաս թե ոչ։ Ընդհանրապես անանք հարց չեն դար։ Բարձրապես իրենց համար ամենակարևորը որ դու վրատ զինվորություն կա կամ չի գա կամ եթե բանակեն փախած ես կամ ոչ։ Բայց adank օրինակ եթե Լիբանան պիտի մտնես, քեզի չեն ասել որ աշխապ օր մի անգնաս դու Լիբանան մնալ։ Adank պրոբլեմ։ Լիբանանյան սահմանը թե սուրիական սահմանը։ Սուրիական սահմանը քեզ հետ իրենց հետ չի խառնվի դու ինչպես Լիբանան պիտի մտնես։ Սուրիական սահմանը թուղթերը դոնավոր է գսեն քնա։ Լիբանան կմտնեն չեն մտնեն քեզի ադի ուրիշ հարց։ Սուրիական սահմանը թուղթերը օրինավոր է, ամեն ինչ օրինավոր է, գսեն քնա։ Ալի մտնեն Լիբանան հարց կելը չելեր իրենք գործ ունեն ադորեդը։ And what do you think is the main thing that the government soldiers are looking for when they stop you? Is it people who are trying to escape the army, or is it terrorists, or is it certain people's names? Like when they stop, what are the main things they're looking for? Երբ որ կառավարական զինվորները կգեցնեն մեկուն, ինչ է փուն բաները որ եք կնային, կնային եթե բանակեն փախերես, կնային եթե դուն ահապեկիչ ես կամ աս հեղափոխականներն ես, կամ ինչի վրա, ինչ էսակ մարդոց կգեցնեն։ Իրենք ամենուն կգեցնեն անշուշտ, ընդհանրապես եթե ավելի, եթե երդասարտը լա օտոյի մեջ է որ հայտնի է որ զինվորական տարիք է, ադի ամենաառաջինն է։ Որ գնային թուղթերուտ մենք զինվորական դրագուն էինք, զինվորական դրագի մեջ ամեն ինչը գրվեր, որ դու ինչու համար բանակ չես կացած կամ եթե բանակ կացեր ես կամ ինչ որ է, այսինքն գարնեն անսատուղթը եւ դրագը կհամեմատեն իրար հետ, եթե հարց չի գանե, ադի ամենաառաջին հարցումն է։ Եվ որտեղ հայ էինք, ինչպես որ ավելի առավելություն էր, որ մեզի բր ահա այդ բանը չի գար հարցփոթ չեներ, որ ահա պեկի չէ կամ հեղափոխականներն հետ կապ ունի կամ ոչ, ընդհանրապես հայերում չէին հարցներ, ադի ընդհանրապես միան զինվորական թուղթերով հարցներ։ Ադոր համար գեցնեին ընդհանրապես։ Question: In your opinion, did you think that the government being in Haleb made Haleb safer? Քու կարծիքով այդ կառավարության ներկայությունը Հալեբի մեջ եւ որ Հալեբի պաշտպանությունը իրենց ձեր գիտակներ, ադի ավելի ապահով ցկեց Հալեբը։ Այո, անշուշտ։ And in 2018 when you left, was Haleb safe at that point, or still there was fear that something would happen? 2018 դեկտեմբերին որ դու ցկեցիր Հալեբի եւ իրար այդ ժամանակ Հալեբը ապահով էր կամ դեր վախկար մեկ բամադային։ Ես երբ որ ելա չէ արդեն Հալեբը մեծ մասով եմ, ոչ բոլորը, մեծ մասով արդեն ապահով էր, բայց նորեն շրջաններ կային, որ քյուղերեն թերգուրում փակոծվեին։ When, in your opinion, do you think you could say the war is over, or it's still going on? Քու կարծիքով հիմա գրնաս ասել որ պատերազմը ավարտած է կամ ոչ թե։ Իմ կարծիքովս ոչ դեր։ For you, what will it look like when it's over? Yeah. Քեզի համար ինչպես ինչ վիճակի մեջ պետք է լա որ ասես որ պատերազմը վերջացավ։ Եթե միան պիտի ասենք որ այսինքն ժամկետ պիտի տնենք որ ասենք որ պատերազմը վերջացավ, պատերազմը վերջանալը եկը վերջանա երբ որ այսինքն իմ կարծիքով սուրիական կառավարությունը բոլոր գործընթացած քեդիները կամ քյուղերը կամ քաղաքները իդ ցեր կառնի, այսինքն ինձ համար ադի ամենը ոչ թե մեկ քյուղ կամ երկու քյուղ։ Ասի եթե միան ժամկետ պիտի տնենք որ ասենք որ պատերազմը վերջացավ։ Also now thinking about like when the war is going to be over, do you think there should be some type of
more Syrians when the war is over? Որ խոհեցանք պատերազմի ավարտի մասին կկարծես որ սա արդարությունը պետք է գնա Սուրիա ժողովրդին համար։ Պետք է այո։ Ծևում գնալը։ And what would it look like? Քեզի համար ինչ է արդարությունը։ Ադարտարությունը որ նամ որ Սուրիայի մեջ նամ ասել որ այդ պատահածը է անչեր, այսինքն բարձավես պատերազմը չէր որ իրար հետ կպատերազմին հեղափոխական եւ սեմ կառավարություն։ Ինձ համար արդարությունը ան է որ եթե բոլորը գիտնան որ եղածը բարձ բանը չէր եւ ուսամա եղած նորեն չգտնվի։ And do you think that there should be some type of punishment for those who did something wrong? Should they go to trial? Should they go to court? Կարծես որ պետք է անոնք որոնք աս բոլորը ըրին բաժվին եւ երթան թադարան թադավարությունը անցնի։ Ինքը եթե պետք է որ այսինքն ասեմ մարդ սպանողը անպայման պետք է որ թադվի, բայց սամ արտար բադիժ առնի, այսինքն եթե արտար բադիժ պետք է առնեն, վերջո իրենք մարդ կսպանեն, որ բարձրապես աթոռ չէ որ գդրեցին, բարձրապես սեղան չէ որ գդրեցին, իրենք մարդը սպանեցին, իրենք իրենց եղբայրը սպանեցին, իրենք իրենց սեմ ընտանիքները սպանեցին, ադր համար անպայման պետք է կանե ծևոմը արտար բադիժ դրվի։ There's this like idea of amnesty that has happened in other countries after conflicts like this, where it kind of is just, it's easier to bring the country back together if you forgive and forget. If you just say, okay, we're not going to punish anybody, we're just going to forget it happened and try to move on. Do you think that could happen in Syria? Ուրիշ երկրներում մեջ դարբեր պատերազմներու կամ կոնֆլիկտներու ժամանակ ասած բաներ պատահած է, բայց իրենք այդ բանը գործեքրել են, որ բոլորին պետք է ներեն եւ մորնան ամեն բան ինչ որ եղավ, որովհետեւ իդ միասնական մնա ժողովուրդը եւ միասին լինի ապրին։ Գարդես որ Սուրիո մեջ ադի պետք է լա կամ դու գարդես որ արդարության աս բադիժը դադարանը այդ բաներ պետք է լինեն։ Հիմա գարձիկովս չեմ գարձեր ժողովուրդը թիրուն մորնա եղած է։ Գնալ մասը մորնան գնալ ասեմ որ եւ արտար բադիժը սեմ գնալ բադիժը ցաներ չլա, ասեմ բադիժը գնալ իրենց ստիպեն որ իդ իրենք ռազները օրինակ ռազներուն թեմ լավ բան հանեն օրինակ ասեմ ժողովրդին օգնեն կամ գնալ ադի լա բադիժը, բայց վերջը այսքան եղած է վերջը այսքան ադելուտենե հետո այսքան այսինքն իրարու հետ երբ տեսնես ինչպես կխոսին այդ ոճը չեմ գարձեր այդ ոճը մորցվի։ Այսինքն նույնիսկ ասեմ ծևոմը կարողանան իրար հետ ապրիլ գարձիկովս նորեն այդ լարվածությունը պիտի մնա։ Այսինքն ադոր համար այսինքն որբեսի այդ լարվածությունը աբակայի պատերազմի բաժար չլա, գարձիկովս ավելի լավ է այսինքն ծևոմը արտար բադիժը սելովս պայման չէ փանդեր տան, պայման չէ կամ սպանդվին։ Արտար բադիժը կրնան ադի լավ որ օգնեն իդ ժողովուրդը ոտքի ելը, օգնեն օրինակ աշխատին կամ ծևոմը որ community service կսեն այդ ծևով բադիժը լա իրենց, այսինքն արդեն կամ որ այս գարավարչունը նույնիսկ ներած է իրենց, այսինքն ադրազներում կացել իրենց հանցերեն եւ ներած է, բայց վերջո գարավարչունը ստիպված է ադանգնել որտեվ շատ է թիվերնին, քիչ է թիվերնին, բայց եթե կանք նայենք ժողովրդին, ժողովուրդը atkan չեմ գարձեր atkan թիրուններ է։ Նույնիսկ այսքան բաները պատահել է, այսքան բան պատահեցավ, այսքան իրար սպանեցին, ժողովուրդը քիչ դժվար է ներե, ժողովուրդը քիչ դժվար է մորնա։ Thank you. I'm going to move on to Armenia. Is there anything else you want to say about Syria, about joining the war? Նավիդյանցնիկ խոսելու ինչպես Հայաստանն եկար եւ Հայաստանի մասին, ուրիշ բան մգա որ ուզես ավելցնել պատերազմի հետ կապված։ Չէ, մասնավոր բան չկա։ So when you left Syria, you went to Lebanon, and then how long did you stay there before coming to Armenia?
So, որ ցկեցիր Սուրիան եւ անցար Լիբանան, քանի օր ու մնացիր նախքան Հայաստան գալը։ Մոտավորապես 2 օր մնացի Լիբանան, արդեն ես տիկետս կդրած էի Լիբանանին օտանավս, Լիբանանին Դուբայ կացի, Դուբայ օտագանը քիչ մեզ սպասեցի վեճը Հայաստան եկա։ Դեն արդեն տիկետս կդրած էի, բարձրապես տիկետն 2 օր առաջ կացած էի Լիբանան։ And why did you decide to come to Armenia? Ինչու որոշեցիր Հայաստան գալ։ Հայաստանը այսինքն հատկան մենք բզդիկութենեն ասեմ Հայաստան հոլովեցինք, ասենք մեզի համար կարոտ էր Հայաստանի ետալ եւ շատ կպապակինք Հայաստան կալ եւ ավրիտ։ Եվ ասեմ ամենա թիրուն ծևներ երգիրեն դուրս ելնելու։ Եկան ուրիշ երգիրեր տալը քիչ ավելի դժվար էր եւ ավելի լավ ծևով մեզի ընդունեցին հոստեղ, քան ասեմ ուրիշ երգիրներ։ Was this your first time in Armenia? Ասի կարաչին անգամ դեր Հայաստան։ Չէ, ասկե երկու անգամ եկած եմ ասկե առաջ։ And when you came here, did you come with your mom also? Ոնց որ եկար քո մամայդ եկար։ Չէ, ես մինակ եկա։ Your mom is in Lebanon. Մամադ Լիբանանի մեջ է։ Չէ, մամաս Դուբայ գնաց։ And here, what are you doing? Եվ ոնց ինչ կնես դու ինչով ես զբաղվում։ Հիմա բերչայ թեբի հայք գազམ་ագերբության մեջ կամավորություն ունեմ։ For you, what's the best part of being in Armenia? Քեզի համար որն է ամենալավ բաժինը Հայաստանը լալու։ Առաջին անգամ բادرազմ չլալա ատկան դարներով բادرազմի մեջ ապրելն հետո խաղա երգիր կալը քիչ շատ լավ բան է ինձ համար, այսինքն ասեմ առաջվա մեջ վախ չի գա առաջվա մեջ, այսինքն ahon ամեն օր վախով կապրեի, հոս այդ վախը չի գա։ Դի ամենալավ բան է եւ ժողովրդի ընդունելությունը մենք իբր մեզի հետերնից իբր հայ վարվինին կան ասեմ օլար վարվինին։ And what's the hardest part of being here? Եվ ամենադժվար բաժինը ինչն է հոս ապրելուն։ Հիմա ամենադժվար բաժինը որ Սկանդար Սուրիա ծնած ենք, Սուրիա ավրած ենք, քիչ մոստեղը այո մեր երկիրն է, բայց նորեն մինչև վարժվել, որտեղ շատ չի եղած ինձ ոստեղը, այսինքն դեռ քիչ վարժվելու դժվարություն կան ամսել։ Վերջ-վերջո դարբեր երկիր է, ինչա բասենք, այսինքն հայ են, ինչա բասեն այո, բայց վերջ-վերջո դարբեր երկիր է։ Մեզի համար, այսինքն օքեյ Հայաստանի այո, բայց վերջ-վերջո դարբեր երկիր է, երկիր է տալի եւ ասեմ շատերնից յետ զերոյին սկսիլը քիչ մադի ամենամեծ դժվարությունն է։ And how long do you plan on staying here? Որչափ ծրագրած ես հոս մնալ։ Հուսամ բավական երկար կմնամ ոստեղ, այսինքն ժամկետ չի գա իդ հոստեղին ելնելու, այսինքն հուսամ գրծածից չափոս մնամ, հուսամ ուրիշ տեղ չերտամ ոստեղեն, բայց իրավիճակը ինչ կփերե, օրերը ինչ կփերեն ես հաշեմ գիտեր։ And what do you hope for Armenia? Ինչ կուզես Հայաստանի։ Հիմա ինչպես որ գիտենք Հայաստանն այդքան տնտեսական կողմեն լավ վիճակի մեջ չէ, ասեմ, հուսամ գփարելավի Հայաստանի վիճակն եւ հուսամ ավելի այդ բարելավումը հայերը մեջ թեր ունենան Թուրքիա սփյուռքա հայերը եւ իրենց հադիգա կաչալերը Հայաստան կալավելու։ And here are most of your friends Syrian Armenian? Եվ հոս քո ընկերներդ մեծ մասամբ Սիրիայեր են։ Այո։ And do you feel like you've created a new Syria here? Կարծես որ գրծակ ստեղծել նոր Սուրիամը եւ հոս։ Գնամ ստեղծում, այո։ Do you do things together that you did back in Syria?
Միասին բաներ գնեք, որ Սուրիայի մեջ գնեի։ Հարմարություն ունենի, որտեղ ամենաշուտ աշխարհին, եթե հարմարություն կդանք եւ ընդհանրապես հավաքվեցանք անպայման։ What are some things that together remind you of Syria? How do you make this place feel a little bit more like Syria, like home from there? Ինչն է որ միասին երբ որ գլակ միասին գնեք քեզ գեշեցնե Սուրիան եւ կամ ինչը գա հոս որ գծկե որ հիշեք ձեր դուրը Սուրիան։ Մենք ընդհանրապես միասին լանքներ, այսինքն ընդհանրապես նոր ինչ որ ունենք ոնդեղ հոնգնենք, սկսյալ թուղթ խաղալեն, սկսյալ միասին ջամփորտելներ են մյուս քաղաքները եւ գյուղերը Հայաստանի մեջ եւ միասին օրինակ երթանք ամենաշատը որ միասին մենք ընտրիկի կերտայինք։ Do you think a lot about Syria? Շատ կունդած Սուրիայի մասին։ Վստահ շատ կնդած եմ Սուրիայի մասին, ինչեր հիմա։ And what do you hope for Syria? Եվ ինչ կուզա Սուրիայի համար։ Ուսամ բادرազմը շուտորեն վերջանա, ադի ամենակարևորն է, եւ բادرազմը վերջանեն մեջ ուսամ ժողովուրդը գտնա իրար ներել եւ իրար այսինքն եւ ուսամ ժողովուրդը գտնա խաղաղություն գտնել։ And what do you hope for the Armenians of Syria? Եվ ինչ կուզա Սիրիայի համար։ Ուսամ Սուրիայի ավելի այսինքն հիմա Just for Sigam shot irar modengam shot irar meheruyen Husam ammen yet Hayadan kaut Suriye մեջ ավելի yet Soranayev Husam ավելի yet աստեցություն ունենա yet Սուրիայի ավակայի բարելավման Thank you. Is there anything that I didn't ask that you want to say? Շնորհակալ եմ ուրիշ բան մգա որ գուզես ասել եւ մենք չարցուցին կատեր մասին։ Չէ շնորհակալություն քեզ մեկ